Հայաստանում անցած տարի 2022 թվականի համեմատ սննդամթերքի արտադրությունը հիմնականում նվազել է։ Ավելացել է միայն կաթնամթերքի որոշ տեսակների, ալկոհոլային որոշ խմիչքների արտադրությունը։ Վիճակագրական կոմիտեի տվյալների համաձայն 2023 թվականին մսի արտադրությունը նվազել է 2.7%-ով, մսից կիսապատրաստվածքներինը 18.6%-ով, մրգահյութերինը 9.1%-ով, կարաքինը 10.6%-ով, պանրինը 7.7%-ով, ալյուրինը 4%-ով, ձավարեղենը 2.1%-ով, թարմ հացինը 1.3%-ով, տորթերինը և հրուշակեղենինը 10.6%-ով, մակարոնեղենինը 0.4%-ով, շոկոլադինը 12.2%-ով, կերակրի աղինը 10.9%-ով։ Պակասել է նաև կոնյակի արտադրությունը 17%-ով, օղու և լիկյորինը 21.2%-ով, գարեջերինը 7.5%-ով, ավելացել է երշիկեղենի արտադրությունը 0.8%-ով, կաթինը 21%-ով, կաթնաշորինը 22.7%-ով, թթվասերինը 14.7%-ով, վիսկիինը 55%-ով, գինունը 11.7%-ով։ Հանքային ջրերի արտադրությունը ավելացել է 6.4%-ով, ոչ ալկոհոլային այլ խմիչքներինը 1%-ով։ Ծխախոտային արտադրանքը ևս ավելացել է 22.5%-ով։